Սիրելի հետևորդներ, եկել եմ ձեզ ասելու լավլուր և վատլուր։ Վատլուրը, այսինքն մի հատ բան ասեմ, մեկնաբանություններում արագ գրեք, լավլուր ասեմ, թե վատլուր առաջինը, գրեք։ Այո, լավլուրը, սիրելիներս, լավլուրը այն է, որ ես և իմ քույրիկ Արևիկը նկարելու ենք ձեր համար շատ հետաքրքիր վլոգ, և վատլուրը մենք ասեմ, լավլուրի մեջ համտնում էտ, որ ասեմ, ուրեմն մենք երկեք չառաջի օրը գնացել էինք Ջերմուկ հանգստանալու, երկու օրով մնում էինք հյուրանոցում, ես էտ ամեն ինչը նկարել էի, ինչ ենք անում, ոնց ենք անում, ինչ ենք ուտում, ու հասել ենք Էջմիածին, բացել եմ հեռախոսս, որ մոնտաժեմ, ուկցեմ YouTube, տեսնում եմ ինչ, որ իմ հեռախոսից դա ջնջվել է, իսկ ես իմ գոֆրան մոռացել էի այդ օրը տանը, ու ես ստիպված նկարում էի հեռախոսով։ Դե ինձ սիրելիներս, վատլուրը այն էր, որ մենք չենք կարող ձեզ ցույց տալ վլոգը Ջերմուկի, դեվ դա ասեցի ջնջվել է, բայց փոխարեն ձեզ ցույցադրենք շատ հետաքրքիր վլոգ։ Այսօրվա հետ կապված երևի։ Չէ, այսօրվա չէ։ Մենք Ջերմուկ գնալու, այսինքն երեքչի առաջի օրը էլի վլոգ էինք նկարել, ու հիմա ձեր էկրաններին կհայտնվի, այսինքն հաջորդ վիդեոյում կհայտնվի այդ օրվա վլոգը։ Դե ինչ, նայեք այդ վլոգը, գրեք մեկնաբանություններում, արդյոք ձեզ դուր եկավ վլոգներ, ու գրեք, այսինքն լավ, մնացածը հետո, դե ինչ, պակապուկի։